Երեկո սիրելի հայրենակիցներ, այսօր ուզում եմ ձեզ համար ընթերցել մի բանաստեղծություն, որը գրել եմ 2024 թվականի փետրվարի 23-ին և վերնագրել Տարաբաղթ երկրից Ասքո պատմություն։ Իմ հայ ժողովուրդ, դարեդար խաբված, բյուրավոր անգամ թիկունքից խոցված, մինչ հավատում ես դու Պիղատոսին, բառաբան կրկին հաղթեց Հիսուսին։ Մի կեսդ Աբել, մյուս կեսդ Կայեն, թող որդիներդ իրար կոտորեն և չզարմանաս, եթե մի լավոր մեզ աղոթք դառնա, ողբը պատմահոր։ Քո բարությունն է քո գարշապարը, այդ մասին գիտի արար աշխարհը, քողարկվել է արդ տես Բրուտոսը, որ մարի հույսիդ վերջին փարոսը։ Քեզ չի նախանձի հերոս Տրոյան, որին չհաղթեց հունական Սպարտան, բայց քեզնից սերված ձին տրոյական քեզ կմատուցի թուրմը պարտության։ Հեռվից հսկում է Արտեմիսը քեզ, քանզի ինչ-որ տեղ մի հերոս տրատես, տոչորված փառքով նենգ էժանագին պատրաստ է վերջ տալ մի օր քո կյանքին։ Եթե Պետրոսը շատ դարեր առաջ Տիրոջն ուրացավ մինչև լուսաբաց, ապա քեզ հիշիր, տեղում կդավեն և մոռացության գիրկը կնետեն։ Արտաշատը դեռ ոտքի կկանգնի հարվածից ագահ նենգ Կորբուլոնի, բայց մի գետադարձ կհանձնի անին մատնության զոհը կդառնա Շուշին։ Քեզ համար, այո, օրորոցային, սա է վիճակված տարագիր հային, չկա պատմական ոչ մի հայրենիք օտարիտունն է քեզ համար տանիք։ Երբ մենամարտում դու քո դեմ դուրս գաս ինքդ քո ձեռքով, քո վերջը կտաս, աննեցք Ռուստամին տրված թուլատից, խոսքեր, որ դարձան հային ուղեկից։ Մեկ-մեկ թվում է դավաճան Հուդան ազգությամբ հայ էր, կամ նման մի բան։ Ցավոտ է հնչում, գուցեև շատ վատ, սա է մեր գինը, 30 արծաթ։ Հարգելի հայրենակիցներ, պատմությունը մեզ անսահման հնարավորություն է տալիս դատողություններ և համեմատություններ անելու և այդ համեմատություններից և դատողություններից դասեր քաղելու։ Ցավոք, ամեն անգամ վատի և վատագույնի մեջ ընտրություն կատարելիս մենք ընտրում ենք սատանային կամ չարիքին։ Այս անգամ բանաստեղծության մասին ոչ մի բան չեմ ասի, դատողությունները կթողնեմ ձեզ։ Շնորհակալություն։